Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ։ Բարի ողջույն բոլորին։ Եթերում է Ուրբաթ օրով հաղորդաշարը։ Եվ այսօրվա մեր թեման է ստեղծագործող երիտասարդի վախերը։ Եվ այսպես առաջին հարցը։ Ըստ քեզ, ինչու է այդ վախերը հենց երիտասարդների շրջանում տարածված։ Օրինակ, մեկը ես առաջի անգամ ցուցադրելով իմ ստեղծագործությունները ես վախ ունեի, որ հասարակությունը ինչ չի ընդունի, ասի, ես ինչա գրել գնահատականի պակաս ունեի, ու ինչ չէի, ասենց նայում էի Թումանյանին կամ նայում էի Իսահակյանին, ես մեծ վախա, որ ես պարտադիր չի, որ հասնես իրանց, պիտի դու քոնը ստեղծես, քո ձեռագիրն ունենաս, ու չես էլ կարա հասնես իրանց, բայց վախ կա, որ կասեն անկապություն ես գրել կամ ես իմ համել տարբերվող լինելու խնդիր կա, երբ տարբերվում ես, սկսում ես բուլինգի առիթ դառնալը, երևի հասարակության կարծիքը։ Այսինքն ըստ քեզ մեծամասամբ հասարակության կարծիքն է ազդում։ Միանշանակ այո։ Իսկ ուրիշ էլ ինչ գործոններ են ազդում։ Ստեղծագործ միջավայրի պակասը։ Երբ քո միջավայրում չկա ստեղծագործողներ, որոնց համար դու ընթեռնելի կլինես, ովքեր քեզ կհասկանան։ Իսկ քո կարծիքով ի՞նչն է սահմանափակում ստեղծագործ երիտասարդներին։ Դե իհարկե հասարակության կարծիքը բնականաբար իր որոշակի սահմանափակումներն ունի, քեզ հետ համաձայն եմ, բայց այստեղ նաև այլ գործոններ կան, հնարավորությունների պակաս կարող է լինել համեմատվելու գործոնը, այսինքն թե որքանով եմ ես դիմացինիցս լավ կատարում իմ աշխատանքը, որ իհարկե ոչ ընդունելի, բայց փաստ է այսօրվա դրությամբ, այսինքն հնարավոր է դիմացին լինի ավելի որոշակի առումով ավելի պատրաստված նման ճանապարհ անցնելուն, քան ես, եւ ես սկսեմ համեմատվել ակամայից նրա հետ։ Ինչու՞ չէ նաև այն հարթակների բացակայությունը, որտեղ կարող ես ինքնադրսևորվել։ Քանի որ դու ինքդ ստեղծագործում ես, որ տարիքից ես սկսել ստեղծագործել եւ որն էր այն մուսան, որը քեզ դրդեց ստեղծագործելուն։ 12 տարեկանում եմ սկսել ստեղծագործել, կյանքի մի փուլ էր, երբ հասկացա, որ թուղթու գրիչն են իմ ընկերը ու սկսեցի կիսվել իմ մտքերով, իմ զգացածով, բնությունով։ Իսկ ովքեր էին քո մտքերի ընթերցողները եւ ինչ արձագանքներ էին տալիս։ Facebook-ում բացել էի Edge, որտեղ անունս փոխած էր ու ներկայացնում էի իմ բանաստեղծությունները, բայց վախ կար, որ մարդկանց դուր չի գա։ Հետո ուսուցչից ցույց տվեցի ու սկսեց հավանել, բայց որ հիմա կարդում հասկանում եմ, որ անիմաստ բաներ եմ գրել, ուղղակի թեվ ա տվել, բայց որ համեմատում եմ ինձ հետո ու առաջ, հասկանում եմ, որ լիքը բան եմ շահել ես։ Այսինքն ոգևորված էիր ստեղծագործում։ Ոգևորված էի այդ լավ խոսքերից։ Իսկ այդ տարիքում ինչպիսի վախեր ես ունեցել ստեղծագործական կյանքի վերաբերյալ։ Մտածում էի ընկերներս ինձ կծաղրեն, որ ընդունված չեմ լինի, ինչ ստեղծագործել, որ բանաստեղծ լինելով տուն չես պահի, ինչ իմաստ ունի, որ գրում ես ու անընդհատ այդ խոսքը երբ ականջի տա հասնում, սկսում ես փակվել ինքդ քո մեջ ու ինքդ քեզ հարց տալ, ինչի եմ անում, խի եմ գրում, ինչքան էլ այդ մասնագիտություն ասեմ, արվեստ ասեմ, ինչքան էլ քեզ դուր գա ինչով որ զբաղվում ես, մեկը հեռանում ես այդ կարծիքներից, նեղվում ես այդ ցանկացած խոսքից, մանավանդ երբ փոքր ես լինում։ Հիմա երբ կարում ես առողջ քննադատությունը հիմա այս հասակում տարբերել, առողջն ու տանգավոր է։ Տարածված վախեր են, իսկ արդյոք ոգևորությունը վախերիդ հաղթահարեց։ Այո, երբ նայում եմ, ոգևորվում եմ, Նունե Պողոսյանը շատ լավ խոսք ունի, ասում է Էվերեստի գագաթը դյուրին չէ, անգամ ծնկներդ քերծելով պետք է գնաս, ու երբ նայում ես անցած ճանապարհին ոգևորվում ես, ու երբ նայում եմ, որ առողջ դատողություն ունեցող մարդիկ կան իմ մոտ ու ինձ օգնում են բոլոր հարցերով, ես ոգևորվում եմ դրանից։ Քանի որ հասարակության կարծիքը բազմիցս նշվեց, այ ըստ քեզ ինչպիսի արձագանքի է սպասում ստեղծագործող երիտասարդը հասարակության կողմից։ Օրինակ իմ կարծիքով, երբ դու ստեղծագործում ես ու նշանակետդ լինում է,
ու երբ կարդացողը կարդում է ասում է իրան օգուտ է տվել, այդ իմ համար ամենաոգևորիչն է, երբ ես գիտեմ արդեն նշանակետեն խփել եմ, չգիտեմ։ Այսինքն ստեղծագործող երիտասարդի հիմնական առաքելությունը ոչ միայն ստեղծագործության միջոցով իր մտքերն արտահայտելն է, այլև հասարակությանը որոշակի առումով օգուտ տալն է։ Այո, հասարակությանը, մշակույթին։ Որպես այդ ճանապարհն արդեն անցած մեկը, ինչ խորհուրդ կտաս այսօրվա դրությամբ ստեղծագործող երիտասարդներին, ովքեր իրենց մեջ բազում վախեր ունեն եւ չեն կարողանում ճիշտ ինքնարտահայտվել։ Ստեղծագործել, չվախենալ, պատրաստ լինել լսել առողջ քննադատության։ Համաձայն եմ Հրաչի հետ, սիրելի ստեղծագործողներ, մի ընկճվեք, միշտ առաջ շարժվեք, գյուղում ապրելը նաև հնարավորություն է։ Հնարավորություն է ստեղծագործելու, բնությանը ավելի մոտ լինելու, իրական կյանքին ավելի բաց ու թափանցիկ նայելու, առերեսվելու համամարտկային շատ ու շատ արժեքների հետ։ Այո, գյուղում ապրելը դժվար է, իսկ լավ արժեքները ձեռք են բերվում դժվարությամբ։ այսօր այսքանը, Կհանդիպենք։